ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Ուկրաինայում ռազմական գործողությունները դադարեցնելու Վաշինգտոնի առաջարկի վերաբերյալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարությունները խոստումնալից, բայց թերի է անվանել։ ԱՄՆ նախագահը եւս մեկ անգամ հայտարարել է, որ հավատարիմ է ուկրաինական հակամարտության արագ ավարտին, նաեւ ցանկություն է հայտնել Պուտինին հանդիպելու։ Երեկ երեկոյան Պուտինը արձագանքելով 30-օրյա հրադադար կնքելու Վաշինգտոնի առաջարկին հայտարարել էր, որ համաձայն է մարտերը դադարեցնել միայն եթե դա հանգեցնելու է երկարաժամկետ խաղաղության։ Պուտինը չէր բացառել, որ կխոսի ԱՄՆ նախագահի հետ Ուկրաինայի վերաբերյալ համաձայնագրի մանրամասները քննարկելու համար։ Ավելի ուշ Թրամփը նույնպես ցանկություն է հայտնել Պուտինի հետ խոսելու։ Վլադիմիր Պուտինն ասել է, որ բաց է հրադադարային պայմանավորվածության համար, բայց դեռ որոշ մտահոգություններ ունի։ Նա առաջարկել է խոսել ձեզ հետ։ Դուք այդպիսի պլաններ ունե՞ք։ He did say that today. It was a very promising statement because other people are saying Այո, նա այդպիսի բան է ասել։ Դա շատ խոստումնալից հայտարարություն էր, բայց կարծում եմ ամբողջական չէ։ Ես շատ կցանկանայի հանդիպել կամ խոսել նրա հետ, բայց մենք պետք է այս հակամարտությունն արագ ավարտենք։ But we have to get it over with fast. Ժամանակը թանկ է։ Ամեն օր մարդիկ են սպանվում։ Հենց այս պահին էլ, մինչ մենք այստեղ նստած ենք, մարդիկ են սպանվում։ Be killed during this little period of time.